Ateza TV 12 հեռուստային կայության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է։ Ես Սոնա Տոնականյանն եմ, այժմ ներկայացնենք որվա կարևոր լրահոսը։ Ֆրանսիայում Վրաստանի դեսպան հրաժարական է տվել։ Ֆրանսիայում Վրաստանի դեսպան Թեա Կատուկյան հրաժարվել է իր պաշտոնից։ Կատուկյան սոցցանցերում հրապարակած գրառման մեջ նշել է, որ պատճառը Վրաստանի արտաքին գործերի նախարարության ճնշումներն են իր նկատմամբ։ Նա դեսպանի պաշտոնը զբաղեցնում էր 2019 թվականի օգոստոսից։ Կատուկյան նշել է, որ մայիսի 1-ին Վրաստանի արտաքին գործերի նախարարը ներկայացրած հրաժարականի դիմում ուժի մեջ է մտել այսօր։ Իմ հրաժարականի որոշմանը նախորդել է արտաքին գործերի նախարարության մշտական ճնշումն իմ նկատմամբ դեսպանի պաշտոնում նշանակվելու առաջին օրվանից։ Առաջին օրվանից ականատես եղա դեսպանատան մի շարք լուրջ խախտումների և կառուցվածքային խնդիրների, որոնք էական վնաս են հասցրել։ Երբեք չէի կարող պատկերացնել, որ այս պաշտոնը պետք է կատարեմ շարունակական վիրավորանքների, զրպարտության ճնշումների, հալածանքների և սպառնալիքների պայմաններում։ Իր գրառման մեջ նշել է Կատուկյան, նա ընդգծել է, որ Վրաստանի եվրոպական ապագան և նրա ժողովրդավարական զարգացումը կախված են միայն կառավարության քաղաքական ընտրությունից։ Նշենք, որ Թեա Կատուկյան եղել է Ֆրանսիայում Վրաստանի դեսպանը, ՅՈՒՆԵՍԿՕ-ում Վրաստանի մշտական ներկայացուցիչը, Վրաստանի արտաքին գործերի նախարարության տվյալներով նա 20 տարի աշխատել է Ֆրանսիայում և Իտալիայում եվրոպական և միջազգային հարցերով հետազոտական և գիտական լրագրության ոլորտում։ Վրաստանի ավիաշուկայում մտել Սաուդյան Արաբիայի ցածրաժեք Flydeal ավիաընկերությունը։ Սաուդյան Արաբիայի պետական ընկերությունն իրականացրել է առաջին ուղիղ չվերթը Ջիդայից Թբիլիսի միջազգային օդանավակայան։ Flydeal-ը սկսում է ուղիղ կանոնավոր չվերթներ դեպի Թբիլիսի միաժամանակ Սաուդյան Արաբիայի 3 քաղաքներից՝ Ռիադից, Ջիդայից և Դամամից։ Վրաստանի օդանավակայանների միությունը հայտարարել է, որ ավիաընկերության հետ բանակցությունների մի քանի ամիս տևած փուլը հաջողությամբ ավարտվել է նրանց տվյալներով ընդհանուր առմամբ Flydeal-ը Սաուդյան Արաբիայի Վրաստան ուղիղ կանոնավոր չվերթներ կիրականացնի շաբաթական 10 հաճախականությամբ։ Թբիլիսի միջազգային օդանավակայանում նոր ավիաընկերության մուտքի կապակցությամբ ընդունելություն է տեղի ունեցել, որին մասնակցել են Վրաստանի օդանավակայանների ասոցիացիայի տնօրեն Թամար Արչուածեն, ԹԱՎ Ջիորջիայի գլխավոր տնօրեն Թեա Զաքարաձեն և ավիաընկերության ներկայացուցիչները։ Թբիլիսիում առնվազն 600 կիլոգրամ վնասակար միս է արգրավել։ Վրաստանի պետական ազգային գործակալությունը Թբիլիսիում մինչև 600 կիլոգրամ միս վնասակար է համարել և արգրավել։ Գործակալության Թբիլիսի քաղաքային ծառայության տեսուչները ստուգել են մսի և մսամթերքի իրացման 9 օբյեկտ և 3 օբյեկտում արտադրական գործընթացը դադարեցրել են։ Այս տեղեկության պատճառը կրիտիկական սահմանապատասխանատվություններն են, սանիտարահիգենիկ նորմերի, մագնանշման կանոնների և պահպանման պայմանների խախտումները։ Ջերմաստիճանի ռեժիմի և մագնանշման կանոնների խախտման համար 2 օբյեկտ ուղղվել է 1000 լարիով և դադարեցվել արտադրական գործընթացը, իսկ մի օբյեկտում հայտնաբերվել է ժամկետանց մթերք, վերջինս ուղղվել է 5000 լարիով։ Այն նաև դադարեցրել է արտադրական գործընթացը։ Այժմ եղանակի մասին. Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 78% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 22 աստիճան ջերմության, երեկոյան 12 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսքանն էինք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, հանդիպենք։